ասեք, ես երեխեք ու հավիճուտ չեն։ Դեք ինչ տանջանքով ծնողը պահում մեծացնում է զինվորին, որ տալիս այս երկրի համար, պետության համար։ Դա պետությունը հոշոտի ու հավիճուտ են ես երեխեքը։ Ինչքան պետք է կանենք պայքարենք, ինչքան։ Մարդիկ 15-ից 14 տարի կնորան այն տղայի ստանությանց, ինչքան կանգնեն պայքարեն։ Վարչապետը ասում է, ինձանից եք պահանջատել։ Հիմա ես պահանջում եմ Նիկոլ Փաշինյանից։ Պահանջում եմ, վերջապես այս հարցերի լուծում տվեք, հանցագործին պատժեք, մենք էլ գնանք նստենք մեր տները։ Չեմ ուզում գամ ստեղ կանգնեմ, չեմ ուզում գամ ձեր սենց կանգնեմ, դուք էլ վատը զգաք, որ ես սենց ժայնացած խոսում եմ, բայց էլ ուրիշ երկ չկա, ինչ անեմ, ումից պահանջեմ, ումից պահանջեմ։ Երկրի դատախազը նստել են ազգային ժողովում, արդյունքներ են թափում, ասում են, գիտեք ինչ, ես հինգը ծնողների գործերը իմ օժիտն է, բա ինչ եղավ այդ օժիտը, իմ տղայի դիակն են բերել Մուրացանի հոսպիտալում, ամսու 17-ից մինչև 21-ը իմ տղայի դիակը տաքացրել են, տաք հոտ են տվել, որ ծնողը մտի ներսը, որ տենան, որ իմ տղեն շնչում, արտաշնչում է, այդքան բանը գիտի երկրի դատախազը, Աննա Վարդապետյանը գործեր ուսումնասիրելու ժամանակ կես ժամ ինքը սենց ապշած էր մնացել, ոնց կարելի է Մուրացանի հոսպիտալում սարք դնել ու այդ սարքով դիակը տաքացնել ու սառացնել, բա գնացեք այդքան բան ուսումնասիրել եք, գնացեք մտեք Մուրացանի հոսպիտալ, տեսեք այդ սարքը ինչի են դրել, ում համար, այսօր ի վերջով իմ տղեն 13 տարի դառավ, 13 տարի ով պետք պատասխանա իմ երեխու սպանության համար, իմ երեխեն բանակում 3401 հադրութում պետական գաղտնիք էր տեսել, իմ տղուն ասել էին գնա նարկոտիկի գործ արա, իմ տղեն չեր գնացին, տղայի կյանքը խլեցին, հիմա բոլոր զինվորները ամեն մեկը մի հատ կեղտ ատենում, ամեն մեկի վզին մի հատ բան են դնում, զինվորներին վերացնում են, որ այդ զինվորը տուն չգա ու ոչ մի բան չպատմի, այ այդ է պատճառը, ինչի չեն ընդունում, եթե քան իրանք մաքուր են, իրանք են մեր գործեր ուսումնասիրել, ծնողը շատ բան չի ուզում, սպանել են իմ տղուն, պատասխան թող տան, ով որ պատիժը կրեն, բերեն, այսինքն հրապարակային ձեռքերը ոտները կտրեն, ես հետ եմ պահանջում։ Դուք ամեն հինգշաբթի դատախազի կողքը նստած կառավարության նիստին խոսում եք, դուք մի անգամ հարց չեք տվել, ինչ եղավ ես հինգը քրեական գործի ճակատագիրը, որ ձեր ուղեկցությամբ եզրակացություն եք տվել, և ինչ եղավ դրանց ճակատագիրը, որ դուք էլ եք շատ լավ տեղյակ, և որ այսօր մենք էստեղ ձեզ ասեցինք Տիկին Մանայզյան, չլինի ինձ, որ ծիշկա դնեք մեր ընդունելությունը, դուք նեղացաք, ես ամեն ինչ կանեմ, ինչ ես արել, ինչ ես արել։ Եվ միասին խոսենք, միասին խոսենք քաղաքավարության շրջանակներում։ Քաղաքավարություն չի մնացել, չեք փողեք քաղաքավարություն։ Ներողություն, բայց խոսում ենք առաջին հերթին քաղաքավարության շրջանակներում, որովհետև ես ձեզ հետ հենց այդպես եմ շփվում։ Խնդրում ենք քաղաքավարության դասեր մեզ մինիմա մի տվեք, մենք էլ դաս ենք ասել, քաղաքավարություն չի մնացել։ Իրեք իշխանություն են փոխել, 17 տարի է, որ սպանել են իմ երեխան ու մեկը պատասխան տվող չկա։ Ծնողին է հաճելի, որ կան ստեղ կաննեն։ Ձեր նկատմամբ, որ ինձ չվերաբերելի հարցերի հետ կապած, ես այսքան լոպե մնացի ձեզ հետ։ Խնդրում ենք ձեզանից, Աննա Վարդապետյանին փոխանցեք, որ դուք եք եղել, եզրակացությունը դուք եք անել, ամեն մի գործի վրա մենք 2-3 ամիս աշխատել ենք, ամեն մի կետի ստորակետի վրա, ու ինքը լավ տեղյակ է, ամեն մեկի գործից, ես 5 գործերից, մի հատ իրան ասեք, Տիկին Վարդապետյան, այդ որ ես զինվորների գործերով դարար դատախազ աթոռը վերցրիրուն նստեցինք, հասկացանք, վայելի այդ աթոռը, բայց այդ գործերին ընթացք տուր, մենակ աթոռով կյանքը չի որոշվում, ու ես բումերանգը սենց վռում է, ոչ մեկը չասի, որ իմ գլխին չի լինելու, կարող է չծնվածն է չծնվի, այն ծնվածի գլխին էլ մի հատ բան ընկնի, ժամացույցն էլ ընկնի, գիտեք ինչքան երջանիկ էի ես կյանքում, իմ նման երջանիկ մամա կյանքում ոչ մեկը, 3 հատ տղա եմ ունեցել, ամբողջ օրը ես երջանկության մեջ եմ եղել, ուրախացել եմ, բայց այսօր ես ունեմ 2 հատ տղա, որ իրանց ամուսնացնեմ, դուք հասկանում եք, ես չեմ կարողանում, որ ինչ-որ մի տեղ գնամ, որ ասեմ, ի վերջո ես տղաներ ունեմ, պետք է ցուցակեմ, հասկանում եք դուք ինչն ա, իմ ձեռը ոտքը կտրած ա,
Ես չեմ կարող, ես ամեն վարկյան, որ իմ տան մեջ իմ տղայի նկարը նայում եմ, ասեմ Արթուր ջան, ով էր այդի, որ քո կյանքը խլեց։ Ով էր Արթուր, որ քո կյանքը խլեց։ Ինչ ինձի հաճելի, հա? Ոչ մեկիս էլ հաճելի չի բոլորը։ Ես քուզ եմ ինքունը վերածել իմ տան մեջ նստես։ Տեղ ու եւ դուք անհարմար վիճակի մեջ լինեք եւ մենք սենց չգիտեմ, ես քնականաբար դա հասկանում եմ։ Սիրելի հայրեր, նորից եմ ասում։ Դա դա խազնել, թող մեզ ընդունեն այս հարցերի։ Մենք ծանր չենք գնալու։ Այս ժամանակներ որ Նիկոլ Փաշինյանը մեզի խապեց մեր ոտքերը ստեղից կտրեց, նման բան չի լինելու։ Ինքը մեզ պետք է ընդունի, ոնց որ ստեղծել են այս հանձնաժողովը ժողովը։ Ոնց որ բոլորը գիտեն, որ մեր տղաների կյանքը խլել են, հիմա պետք է պատասխան տան։ Պետք է եթերով հայտարարեն, որ իմ տղային ով ասպանե, այս մեկի տղային ով ասպանե, մյուսին ով ով ով։ Ու վարկածները պետք է փոխեն։ Այդքան բան է դա։ Իշխանություններ գիտի, որ իմ տղայի սպանելը Հայկազ Բաղմանյանը իր շքախմբը։ Իր չեն կարում բացահայտեն, չեն կարում սպանել։ Դա տղազնե շատ լավ հայտարարել, որ պետությունը իզորուչի գտնել հանցագործին սպանել են մեր երեխեքին։ Թող բացահայտեն։ Ժողովուրդ ջան, ես այստեղ մինչև հիմա կանգնած եմ, նորից եմ ասում, ընդհանրապես ձեր նկատմամբ հարգանքից ելնելով, որովհետև ես ոչ միայն ձեզ հարգում եմ, այլ նաև այն կարևոր հարցն եմ կարևորում, որի վերաբերյալ հիմա դուք խոսում եք։ Այն մասով, ինչով ինձ վերաբերելի է, բնականաբար ես մշտապես էլ պատրաստ եմ ձեզ հետ քննարկումներ ունենալ նորմալ մակարդակով։ Քաղաքավարի նորմալ քննարկումներ, դուք դա շատ լավ գիտեք։ Մնացյալը մենք կարող ենք արդյունք ունենան, ոչ թե օդի մեջ։ Նորից եմ քննարկելու նկատմամբ հարգանքից ելնելով, հիմա ինձ թույլ չեմ տալիս ավել որևէ բան ասել, չեմ թույլ տալիս ավել որևէ բան ասել, բայց այն հարցերը, որոնք իմ մանդատին են վերաբերելի, ինձ են վերաբերելի, որոնք ինձ վերաբերելի չեն, ես չեմ կարող օթից վերցնել եւ ինձ վերաբերելի դարձնել։ Հասկանում եք, հասկանում եք։ Ձեզի կոնստիտուցիա չէ, Աննա Վարդապետյան, բարգացի, որ ինձ չվերաբերելի հարցերով մայրերը ինձ են կանգնացնում։ Ընդունի իրաց, թող քեզ ընդունեն։ Դու դու իրաց։ Զինվոր ուղարկում։